פוצ'טח וס... עלינו מצ'ילינו מפרה ולום, את פרה ומייצאוננו, נו מקט הקטום, ור ברי פייט קטני, ור נתק הצני קט, גנו מפייט הקטנו מייח וסגליס, יב קט חומה. תתי כברי הסנום יב הרי ציפות שקטרום. Աղվեսը կանգնում է ու ասում. Պարավ, պարավ, պոչըց դուր, գցեն, գցեն գնան, ընկերներից ասեն, որ ինչ ասեն, պոչոտ աղվես, որ տեղ էր։ Տատիկը ասում է, գնա ինձ համար կաթբեր։ Աղվեսը գնում է կովիկի մոտ, կովիկ, կովիկ, կաթ դուրին, կաթը տանեմ պարավին տա, պարավը պոչըց տա։ Գցեմ, գցմցեմ, գնամ ընկերներից ասնեմ, որ ինչ ասեմ, պոչատախվես, որ տեղ էր։ Կովիկն ասում է, գնա իմ համար խոտբեր։ Աղվեսը գնում է արդի մոտ։ Արդիկ, արդիկ, խոտ տուրին, գնամ կովին տամ, կովը կաթը տա, տանեմ պարավին տավը, պարավինց պոչ տա, գցեմ, գցմցեմ, գնամ հասնում ընկերներից, որ ինչ ասեմ, պոչա տաղվես, որ տեղ էր։ Արդը ասում է, դե գնա ինձ համար ջուր բեր։ Այսը գնում է աղբյուրի մոտ, աղբյուր, աղբյուր, ջուր տուրին, ջուրը տանեմ, տին տամ, արդը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կոտը տանեմ տատիկին տամ, տատիկին ինձ պոչս տա, գցեմ, գցմցեմ, գնամ ընկերներից հասնեմ, որ ինձ չասեմ, պոչա տաղվես, որտեղ էր։ Աղբյուրը գնում է, գնա իմ համար գուջ բեր։ Աղվեսը գնում է աղջկա մոտ։ Աղջիկ, աղջիկ, կուշ տուրին, կուշը տանեմ աղբյուրին տա, աղբյուրին ջուր տա, ջուրը տանեմ արդին տա, արդին խոտ տա, խոտը տանեմ կովին տա, կովը ինձ կատ տա, կատը տանեմ պարավին տա, պարավը ինձ պոչս տա, կցեմ, կցվցեմ, գնամ ընկերներից հասնեմ, որ չասեմ, պոչը տաղվես, որտեղ էր։ Աղջիկն ասում է, դե գնա ինձ համար ուլունգ բեր։ Աղվեսը գնում է չարչումը, չարչի, չարչի, ուլունգ տուրին, ուլունգը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուշ տա, կուշը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արդին տամ, արդը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթտա, կաթը տանեմ տատիկին, տատիկը պոչս տա, կծեմ, կծմծեմ, գնամ ընկերներից հասնեմ, որ ինչ ասեմ, պոչը տաղվես, որտեղ ես։ Չին ասում է, դե գնա ինձ համար ձուբեր։ Աղվեսը գնում է հավի մոտ, հավիկ, հավիկ, ջու տուրին, ձուն տանեմ չարչուն տամ, չարչին ինձ ուլունք տամ, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուշ տա, կուշը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արդին տամ, արդը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովը ինձ կաթ տա, կաթը տանեմ տատիկին տամ, որ ինձ չասեն, ոչա տաղվես, որտեղ էիր։ Հավիկն ասում է, ես կուտբեր։ Հավիկն ասում է, դա գնա ինձ համար կուտբեր։ Աղվեսը գնում է կալվորի մոտ, որ կալվոր, ինձ կուտ ծուր, կուտը տանեմ հավին տամ, հավիկը ինձ ծուտա, ծուն տանեմ չարչին տամ, չարչին ինձ ուլունք տա, ուլունքը տանեմ աղջկան տամ, աղջիկը ինձ կուշ տա, կուշը տանեմ աղբյուրին տամ, աղբյուրը ինձ ջուր տա, ջուրը տանեմ արդին տամ, արդը ինձ խոտ տա, խոտը տանեմ կովին տամ, կովին ինձ կաթ տա, կաթը տանեմ տատին տամ, տատը պոչս տա,
կծեմ, կծնծեմ, գնամ ընկերներիս մոտ, որ ինձ չասեմ, որ շատ աղվես, բաու էի։ Կալ, որի մեղկը տալիս է, կուտը տալիս է աղվեսի։ Աղվեսը տանում է, կուտը տալիս է հավի, հավը ձու է տալի։ Ձուն տանում տալիս է չարչուն, չարչուն ուլունք է տալիս, ուլունքը տանում է աղջկան տան, աղջկը ուժը տան։ Ուժը։ Ուժը։ Տևեց ապուրին, ապուրը ձու տևեց, տևեց ատին, ատը խոտը տևեց, կովին, կովինց տատիկին, տատիկը պոչը տևեց, կծծծծ, կծծծ, գրաց ենգնեի մոտ։